Աստված օջնի բոլորիս։ Այսպես եմ վերնակել խոսքը, որ ուզում եմ ձեզ ներկայացնել Իմնե վրեժխնդրությունը։ Իհարկե, այս խոսքի ասողը Տերն է։ Աստված։ Աստված Տեր Հիսուսը։ Նա, որ մեզ համար մեռավ եւ հարություն առավ, եւ ամեն իշխանությունն նրա ձեռքերի մեջ է, նրանից մեծ չկա չեն կարող նրան հartifactId այս խոսքը որ ասում է իմնե վրեժխնդրությունը կանկնացի խոսքի յետևում տերը կարթամ ռոմացի աստամակի 12-րդ գլխից 17-ի համարից մինչև 21-ը մեկին չարիտեղ չարմի հատուսանեք ամեն մարդկանց առաջին բարի բարի խորուրդ ունեցեք եթե կարելի է որքան զեզանից է կախված ամեն մարդկանց հետ խաղաղություն ունեցեք Ձեր անձերի համար վերեշխնություն մի անեք, սիրելիներ, այլ մարգուցան տեղ տվեք, որովհետև գրված է. վերեշխնությունը իմն է, ես հատուցում կտամ ասում է Տերը։ Իսկ եթե քո ճշնամի հստոված է հածտուր նրան, և եթե ծառավ է ջուրտուր նրան, որովհետև այս անելով գրագիկ այծերկ ժողովես նրա գլխի վրա, մի հախտվի չարից այլ բարիով հախտիր չարին։ Տեսնում ենք դերը մեզ պատվերը տալիս, պատվիրում է։ Հիմա կարող ենք ու ընդունել այս խոսքը եւ որ պատվեր, որպես առաջնորդություն ծառած բարիով հախտել։ Ասում է, եթե ճշմամիտ սոված է հաստուր, ծառավ է ջուրտուր, վրես խնդրությունը ցող ծիրոճը։ Իսկ եթե դու ես ուզում անցնել առաջ, եթե մեկը չարությունի անում, գողություն է արել, իմացել է, սրբնվել է, ուզում ես հաтуցես, ուզում ես իշխոր կերպով մտնես, այդ հարցին լուսում տարածքը իվե արել, ոնց որ աշխարհիկ մարդիկ այսօր սոցիոպաթոմ տեսնում են, ասում է դեր է կոչը սա է, որ բարիով հաղտես, որքան քեզանից եկած խաղություն, արա, իհարկե, գիտեք Հարցը սա ճի է որ ճարաշահեն մեզ, ճարաշահեն աստղ ժողովրդին։ Տեսնում ես մարդը ճարաշահող է, այս բարիով հախտել։ Հարցը սա է որ քո մեջն ու, ունենաս ա, այնպիսի սիրտ, որ մարդուն քո սրտում չատես, չմտած, չտմադ, չտմադ, չմտածանջվես։ Նրան ես ճար ցանկանալու մոլուսկով լծված ապրես, այդպես։ Այդպես, այդպես չանես։ Հազիր Աստուն։ Դա դա հազիր Աստուն եւ 7 հաշվիք, եթե տեսնում ես 4 շարաշող մարտը։ Եղել են մարտիկ, որ ճարություն են արել, հատություն են արել։ Այս խոսքը պահել են օգոդ կեն կարել թե օժնել, ոնց ասում են օղնիքես վնաս տվողին, անիցողին, են, օժնել ենք ու կամ մի բարություն են կարել, այդ մարտը ստապվել է զգաստացել նույնիսկ խոստովանել, որ Աստո զավակներ եք, դրա համար այդպես varvեցիք, չարությամ իմնոք չvarvեցիք։ Ինչ հանդիպել է շատ նման դեպքեր։ Այս խոսքը, որ ասում է իմնը վրեժխնդրությունը, կամ կոቺանում դու այնպես մի varvir, որ Աստո Աստված իր barkությունը պիտի ցույց տա, առաջը կանգնես։ Աստո barkությանը տեղ դուր։ Սա խոսում է նրա մասին, որ մենք պատկանում ենք Աստծո մեր պատկանելության մասին այն խոսնա տեր է մեզ շատ մարդիկ խոսքը այդպես չհասկանալով ու տար ձևով են մեկնում օրինակ մաթեոս ավետարանի խոսքը որ հոմանիշ միտք կա այդտեղ մաթեոս ավետարանի 5-րդ գլխում Երեսունութից 42 համարներում ասում են լսել եք, որ ասվածավ աչքի տեղ աչքատամի տեղ ատամ, բայց ես ասում եմ, ձեզ չարին հակառակ մի քինակ, այլ ով որ ապտակտա ձեզ, քո աչ 3-ին միլցնել նրան դարձրու, եւ ով որ ուզի քես այդ դատվարել, եւ քո շապիկն առնել քո, կո աչկոնն էլ թող նրա մոտ։ Եվ ով որ քես պահակ բռնած մեկ մողոն քշե նրա հետ երկուս է գնա։ Քեզանից բան ու զողին դուր, քեզանից փող առնել կամ ծողին կամ ծողից երես մի դարձրու։ Եթե կողքիես դնում իրար կողքի այս բնացի նամակի խոսքին հասկանալի է որ Աստված մեր ապահովության անվտանգության համար է խոսում։ Մարդիկ ասում են ո՞նց գնի մեր երեսը խփում են մイルスա դեմտանք բայ հետո դերն ասում է հետո բարգությանը տեղ թող որ իմ բարկություն արդեն սա իմ պատասխանն է վրեժ խնդրությունը իմն է քոնը չի դու իմնես սակո պատկանելության մասին եմ խոսում աստու նախանձավորության կո մեջքին կանգնած ինչ քո առաջից գնալու մասին նրանք горծ ունեն աստոհիդ սակայն եթե մարդ աստուն չի հարգում չի ընդունում այս խոսքը նրան չի վերաբերվում Մարդ որ ծիրոճ չի սիրում, չի ընդունել Հիսուս Քրիստոսին Տեր ու Փրկիչ, այս պաշտամանության խոստումը նրան չի վերաբերվում, վերաբերվում է նրան, ով Աստծո баժինն է։ Գիտենք, սա Աստծո баժին լինելու մի ճանապարհ կա Քրիստոսին Տեր ընդունելը։ Նրա արյան գնով opatkanեցինք Աստցուն, ոչ թե ոսկով եւ արծաթով, այլ Աստծո որդու անգին արյունովopatkanեցինք Աստցուն։ Եվ այս խոստումը այդ պատկանելիություն ունեցող մարտկանց է վերաբերվում սակայն այս օրերուն որ մենք ապրում ենք մեր օրերում այս ժամանակներում որ ապրում ենք տեսնում ենք այս չար կարգի վերաբերվում կունեցող մարտկանց մեջ էլ տարբերություն կա ռոմացիից նամակի տեքստն որ խոսում է տեսնում ես աշխարհիկ մարդիկ են մեկը գողություն է անում մեկը վատ է պահում իրեն ասենք տարբեր աշխատանքի վայրերում տես աշխատակ, աշխատակիցներ եք տեսնում որ մարդ կա լավ մարդ է մարդ կա վատ մարդ է չարություն է անում դու բարի պայի, բայ քեզ հասնի այս հרץ աստծուն նաև ճիշտ է որ կոդավանությունը երևա որ դու հանուն ինչի ես ներողամիտ ամփերող որովհետև աստծո խոս աստուն է հավատում դու աստծո խոսքը պահելու պատճառով ես այդպես եմ Սակայն կան մարտիկ, որ նրանց ճարությունը ուրիշ կարជា։ Ուրիշ մակարդակի։ Այդպիսի տեսակ մարտքանցեր կապված առանձին տեքստերում է խոսում, օրինակ Տիմոթեոսի նամակում, առաջին նամակում Տիմոթեոսի, տեսեք 6-րդ գլխում 3-ից 5-րդ համարները կարդամ։ Իսկ եթե մեկն ուրիշ կերبان սովորեցնի եւ մտիք չանե մերդեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին, Եվ աստվածապաշտության համեմատ վարտապետությանը նա գորոզացած է ոչինչ չի մանալով, այլ աղտացած է վիճաբանությունների եւ խոսքերով հակարակելու համար, որ նրանից լինում են նախանձ, կրիվ, հայացում, չարկարծիքներ, դատարկ վեճեր, այդպիսի մարդկանց, որ մտքով ապականված եւ ճշմարտությունից հեռացած են որ աստվածապաշտությունը շահավաճառություն են համարում այդ писիներից եր քաշվիր։ Տեսեք, այստեղ էլ այսի ասում, եր քաշվիր այդ писի մասըլ մի ուրիշ տեսակ ճարմարթ է։ Որ աղտոցած արդեն նրա ողջ միտքը հիվանդ է, աղտածած է նրա միտքը, պիտի անպայման հակառակի վիճաբանություն estés դից շշմարտության դեմ գործող մարտ։ Ես վիճի մարդ ո՞նչ հաստուր սոված է հաստուր ծառավի ջուրտուր դա հաղորդակցություն է արդեն այստեղ ի՞նչի ասում յետ քաշվիր այստեղ խոսքը պատվերը այս է յետ քաշվիր ասի եւ որ ունแมցի ստամակում խոսում է ծառավի ջուրտուր սոված է, ջուր է հաստուր այս տեքստում ի՞նչ ասում ծառավի ջուրտուր ասում է յետ քաշվիր սա է եթե չփահես էլ փորձանքի մեջ կնկնես Եթե մեկը շապիկը դերեսում, ասում է բաշկոնը թող։ Անձը ֆրկիր այդ ճարագորց մարտուց, այստեղ էլ անձը ֆրկիր խաբեբա ճշմարտությանը հակառակող մարտուց։ Եդ քաշվիր, շփում մի ունենա։ Շատ անգամ մարտիկ հարց են տալիս, ասում են ազգական ունենք, որ գալիս է մերտուն, ասենք, պատկերացեք առիթ է, մի ուրախություն է սկազմակերպել։ Աղջիկտա եկելա տուն, ամո սիննել մի հատ ալկաշ կը բարար մի բան սարկող մարդա, ամեն առիթ՝ բիդի փչացնի։ Ինչ կասես։ Աղջիկ ջան, քալիս է սարիպ՝ պիտի գա հարամի ավել լավա չվերես այդ մարդուն։ Եթե որ նոմանը վտանգես տեսնում, գիտես պիտի գա հարամի ուրախությունը փչացնի, շատերի ծերտ մածնի, ուրախություն ու ուրախություն չդառնա, վտանգես տեսնում ասես ավել լավա չվերես մը ֆիզիկական վտանգի սրանել չի որ այդպես է այդպեսի ասում եթե նոյան չար մարդ է բայց ավելի վտանգ կա հոգուտ վնաս տվող երեխեգիտ հոգուն վնաս տվող անձնավորություն որ ասում է ճշմարտության հակարակ խոսող մարդ ճշմարտության հակարակ խոսող այս տեսիներից յետ քաշվիր ի՞նչ գործ ունես այդ տեսի մարտկանց հետ Եթե դու կրվարար առկաշ մարդուց խոսափում ես, վնասես դեսում ֆիզիկական, սած վնաս էսպիսի ճշմարտության հակառակող մարդկանց վնաս ավելի վտանգավոր է գործանարար։ Սա էս անդառնալի։ Անդառնալի։ Խոքի կարող է գործանել։ Մարդ մոլորեցնել։ Զավակների ճշմարտության դեմ հանել։ Զգուշピտ իլինես։ Այո, չի աստված ազատի քես քոնտանիքա այն մարդկանցից որոնք աստուծո դեմ են, չար մարդ են, չար գործող մարդիկ են, չարություն գործող մարդիկ են։ Երբ որ այդպիսի մարդկանց հետ ուզում ես յետհաշվել, կապերդ խզել, ռոմացիի նամակի խոսքը որ մարդիկ մեջբերելով գوزենան քեզ սխալ հանել, կո վերաբերմունքը Իմացի որ ռոմեացիի namesake խոսքը վերաբերվում է այնպիսի չարություն անող մարդուն, որ օրինակ այգուտ հարևաններ խնձորը գողացել էր, ասում էր բարիով հախտի։ Լավ, խոսեցիր, ասեցիր, անդիմանեցիր, բայց մի փետ նրան գի գլուխը ջարդի։ Հազդի աստուն։ Բայց այսպիսի մարդկանց հետ դու չես կարող ըհ սենց ասած այդպես վարվել, դի յետ քաշվես, որովհետև նրանք կարող են քունը վորել շուրջապատը մի անձիտ վստահի գուցե եւ քեսել հաջողեն սուր մտքերով խորութներով թունավորել այդ արքիր մի նրբություն է ցիստալիս մաթեոս ավետարանում երբ որ, որոմների առակում խոսում է դերը որոմների առակում խոսում է դես է իր պատկանելությունն է ծիրոջ зерքերի ասես արտն է երկիրը արտն է նրա մեզից <դայակ> է մաթեոսի ավետարանի 13-րդ գլխից կարդամ այդ հատվածը 24-ից 30 համարներում ասում է միուրի շարակ նրանց առաջին դրավ եւ ասեց երկնքի արքայությունը նոմավեցավ մի մարդու որ իր արտուն բարի սերմ ցանեց եւ մարդիկ քնելիս նրա ճշնամինները եկան եւ ծորենի մեջ որումներ ցանեց Թշնամինն եկավ եւ որոմներ ցանեց եւ գնաց։ Երբ որ խոտը բուսավ եւ բտու տվավ, այն ժամանակ որոմներն էլ երևացան, եւ տան տիրոջ ցարաները մոտ գալով ասեցին նրան. «Տեր, միթե դու քո արտուն բարի սերմ չսերմեցիր, սեր, ապա ի՞նչ տեղից են որոմները»։ Նա էլ ասեց նրանց. «Թշնամի մարտ է արել այդ»։ Ցարաներն էլ ասեցին նրան. «Հիմա գամենում ես»։ Որ գնանք, քաղենք նրանց դուրս հանենք։ Նայել ասեց, ոճ։ Միգուցե որումները քաղելիս ծորենն էլ նրանց հետ փոկեք։ Թող տվեք, որ երկուսը միասին մեծանան միչև հունցքը։ Երհնձի ժամանակին հնձողներին ասեմ, առաջորումները քաղացեք եւ նրանց խորց-խորց կապեցեք այրելու հենց իսկ ծորենը շողովեցեք իմ ամբարների մեջ։ Իտարքիդե որ մինչև ցորենը հավաքելը առանձնացնում է worումները առանձնացնել worումները ասում են խորց-խորց կապեցեք ayrելու չի ասում գցեցի ayrվելուն կապեցեք մնան առանձնացրեցեք կմնան ayrվելուն սա էլ է բան հույսում որ men կարողանանք նկատել դիրոժ գործնեությունը մեր օրերում մեջ ժամանակներում մարտիկ որոնց սիրտն ասո հետ չէր ասած ասո խոսքը սրտերում չէր այդ բարի սերը ընդունած չի նրան սրտի մեջ ահա զաննացնի եկեղեցուց առանձնացնի փուչ փուչ հավաքի առանձնացի մեկուսացնի եկեղեցուց եկեղեցին մաքրի չի նշանակում որ Օ՜, մեխանչես մի անգամիս պետքը կրակը կծվի, որ մտածես, հա։ Առանձնացեն արդեն կատարված խոսքը, խուրց-խուրց կապել առանձնացնել։ Եվ որոններին մագնիսյան մեջ ինչ է անվանում, կարդամ մագնիսյուն ընդհանուր 36 համարից։ Այն ժամանակ Հիսուսը Ժողովրդին թողելով եկավ տուն եւ նրա աշակերտները նրա մոտ եկան եւ ասեցին. Մեղնիր մեզ արտի որոնների առակը։ Նաև պատասխան տվեց եւ ասեց նրանց. Բարիսերն ցանողու մարդու ворթին է եւ արտը աշխար կսէ։ եւ բարիսերը նրանք, որ արկայության ворթիկ են եւ որում որումները չարի ворթիկ որ են եւ ծշնամին, որ նրանց serdeց սատանան է եւ հունցքը աշխարքի վերջն է եւ անձողները հրեշտակներն են։, են Արտ ինչպես որ որումները հավակում են եւ գրակովայրում, այրվում Այնպես կլինի աշխարհքից վերջում։ Մարթի ворթին կուղարկի իր հրեշտակներին եւ նրարկայությունից կհավաքեն բոլոր գայթակղությունները եւ անորոնություն գործողներին եւ կգցեն նրանց կրակի փռան մեջ, այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտել, այն ժամանակարթաները կցակեն, ինչպես արեգակը իրենց հոր արկայության մեջ, ով որ լսելու ականջունի թող լսե։ Այստեղ անվանեց ворումներին Չարի ворթիկ։ Միթե դերը այդ խոսքը կասեր, եթե ծառավե ջուրտուր, հաց սոված է հացտուր, յետ քաշվիր, որ նրանց չդատվես, որ նրանց չվարակվես ապստամբություն, չարություն, այլ ասում է գորոզացած է, սուտ բաներ է խոrun, մտածում, վարակում։ Դիմոթեոսին ամակի այդ խոսքը, այդտեղից եմ միտքս կրկնում։ կր Որ գրուզացած են ճշմարտության հակառակ բաներ խոսում։ Բնականաբար գրուզացած մարդը հանդիման հանդիմանություն չի ցիրի, բնականաբար հանդիմանող չի ցիրի։ Խրաճին ունի, խրատող չին ընդունի։ Պիտի ատի հանդիմանողին, պիտի ատի խրատողին։ Ես այդ սախմոս յերեսուն 7-ում ասում է անբարիշտ ատոմները կրճատացնում եւ ուղիղ ճանապարհի մեջ լնողներին սանել է ուզում։ Ինչու՞, որովհետեւ նրաներ երկայություն իդեն հանդիմանություն։ Փաստում նրան, որ միջև անգամ այդ ատելություն ասում նրան, որ այդ մահն է ուզում արթարի ուղության ճանապարհի մեջ լնողի։ Մի թե տերեկասի դրան հաստուր ջուր դա մի հարգանքություն է որ քեզ փորձանքի վտանգի կհացցնեն։ Կամուսավիցյան դարձեք, որ ասում է 7-րդ հաշվիր 5-րդ համարներ, չէ՞, Դիմոթեոսին նամակում, որ Պողոս Արաքյալը խոսում է, 9-րդ համարից է գարտա մի գարչատված, իսկ նրանք, որ կամենում են հարստանալ, փորձության եւ ողակայի եւ շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որ անկղում են մարդկանց ստակումի եւ գորոստի մեջ։ Որոգետի վարչատար ծիրություն ամեն ճարիկների արմատն է, որին մի քանիսը անznատուր լինելով հավatքից մոլորվեցան եւ իրենց աձերը շատ ցավերով խոսեցին։ Նայում ես եւ ամենավտանգավոր մարտիկ, որ նրանք են, որ հավatքի մեջ եղել են ու հավatքի թողում են։ Մանավանդ որ ընկնում լրիվ sense աշխարհասիրության մեջ, իրենց հետ եթե հետին ժամանակն ավելի ватыլինում, քան առաջ ըստ մեյութտեվ մտավ ա, ավելի ված եղավ քան առաջ էր ելնայում էս մեկը պարտության մեկը ակաուցիան շահասիրության մեջ եւ այս այսպիսի մարդու հետ շփվի մարդը պիտի ոնց է խոսես ասում եմ արծաթասիրության վարակ ընկնի նայում է շատ մար, մարդկանց ռեկլամում են հարստանալու ինչ որ բարիկներ անելու սենս բ body գործություներով կլանելու մարդկանց նման avant հավատացյալների մանավանդ հավատացյալների երեխաների ռեկլամում են ուշադիր եղեք գառը ու մեզ ուզում 10 ու ձերքնես ուզում գառները 10 մարդը կարող է իսկապես դիգունք լինի այտան աշխատեն փողեր աշխատեն հարստանան բայց տենած մռացան հավատքը հենց դրա համար էլ անում է եズ ドラ համար էլ կանչում է ռեկլամում էր արծաթասեր մարթը դա է իր ապագան sense ասած երազանքը ուրախությունը փառքը պատիվը դրանով է տարված եւ ընդհանապես գորոզամիթ մարթը հբարթ մարթ այսինքն կամ ագահ արծաթասեր մարթը եթե շփվում են մարթ այդպիսի մարթ կանց հետ վարակվում են այդ նրանց հիվանդություններով սա է աղտածած միթք որ կարող է ախտոտել դիմացինի միջքը ու այլ չի կարող նա ապտ վերականգնվի հավատքի մեջ լինող մարդը բավարարված է եղածածով կարողանում է գողանալ եղածածով բայց հենց ախտածած եղավ միջքը այլ չի կարող գողանալ միշտ ունենալ ունենալ չի կշտանում եղածածով անհանգիստ է արդարության մեջ լինող մարդը հարուստ է աստով Հասկանում եք ինչու է, ինչ է բավարարված, որովհետև Աստված ունի ապագա է տեսնում։ Իրأسով ուրախանում է արծաթասեր մարդը։ Յո, ենք դել կասի, հ... ես հա, ես ելեմ աղութում։ Ես ելեմ կանչում աստանունը, ես ելեմ հավատում աստուն, ի՞նչ է։ Մենակ դուք եք հավատում աստուն։ Աստված գործերից հաջողությունն է տալի, տեսնում ես այս ճոխ մեքենան։ Այս խանութը ձերք բերեցի, Իսմիս հաջողությունը ունեցա, բայց ես եմ հավատում Աստծուն։ Դա իրարդ են ཐակարդն է։ Գիրացավ մορթվելու օրվա համար։ Եվ ինչո որ գիրացավ, չաղացավ, կարծում եմ որ դա իր հաջողությունը ոչ։ Թե իրականում, եւ ասեմ ահն իր մամոնան, որը գերել է իրեն, մոռացել է Աստծուն։ Եվ ուզում է դրանով գերի ուրիշներին գերության տանի։ Աստված ձեզ օրհնի, ᱡորօվություն։ Դե համար մարդիկ, որոնք ճշմարտությունից հեռացած են, դերն ասում է յետքաշվիր, ամեն ինչի համար չի, որ ասում է ծառավեջ ուտուր, սոված է հաց ուտ։ Դա դեր է տանում հարգարդակցության մի այգուտ հարևան չեր, որ այգուցը բերք էր գողացել, կարելի էր ներողամիտ մտնել եւ ջուրտալ։ Այո, բոլորին ներողամիտ մտեցիր, բայց այդ շփումը ամենքի հետ չի տալիս իրավունքները։ Դեր է ձեզ ոսնի ժողովուրդ ջան։ Սթապլինենք, որովհետեւ այս օրերին մենք ավելի պետք է զգաստինենք, ավելի դաս առած լինենք, ինչ որ տեսանք, ինչ որ տեսնում ենք։ Օգնում է ողս հոսն ավելի խորապես հասկանանք ավելի օրջيام տեսնենք ինչ է կատարվում եւ այս զգուշացումները որքան կարեւոր են մեզ համար։ Դերե ձեզ ողնի, նախապանի հիշեցնեմ, որ tern ասում էր, մի երես է դղում են միուսը մեկնի, կամ իմնը վրեժխնդրությունը սա խոսում այն մասին, որ դուք պատկանում եք Աստծուն, հավատացող մարդ, որ տիրոջ անունը դավանում ես եւ հանուն Տիրոջ վրեժխնդրություն չես անում։ Ճանաչի Տիրոջը քեզ որը շնորհդ պահապան, աշխպան, նրանն է վրեժխնդրություն, դուք հանցի համար վրեժխնդրություն մի արա։ Տիրոջն է վրեժխնդրությունը, Աստված օրհնի ձեզ։ Ագոթքանենք, շնորհակալ լինենք մեր Տիրոջից, մեր պաշտպանության խոստման համար, զգուշացումների համար, վստահենք նրան մեր կյանքի հիտական ամբողջ, նաև պահենք Աստողությունն ությամ բոլոր զգուշացումները։